Ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության ուսումնական կենտրոնում ավարտվել է հերթափոխի հրամանատարի բազային դասընթացը։ Արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության ղեկավար Թեյմուրազ Մգեբրիշվիլին անձամբ 20 հրշեջ փրկարարների է հանձնել դասընթացի ավարտի վկայականները։ Հերթափոխի հրամանատարի հիմնական դասընթացը ներառում էր տեսական և գործնական պարապմունքներ։ Հրշեջները յուրացրել են առաջին բուժօգնության, քիմիական, կենսաբանական, ռադիացիոն և միջուկային վիճադեպերին արձագանքելու հրդեհաշիջման և շտապ փրկարարական աշխատանքների նոր մեթոդներ։ Հրավարժություններն անցել են իրականության հնարավորինս մոտ պայմաններում, կիրառվել է հրշեջ փրկարարական վարչության հատուկ տեխնիկան։ Դասընթացի նպատակն էր բարձրացնել մարտավարական մակարդակի հրամանատարների գիտելիքները և ուսումնասիրել հրդեհաշիջման և շտապ փրկարարական աշխատանքների նոր մեթոդները։